Applesauce. Խնձորապուր. Հեղինակ՝ Klaas, Verplancke. Պապաս ունի սափրած այտեր ու կոկորդին մի խնձորակ. Նա երգում է մամայիս պես, երբ կանգնած է ցնցուղի տակ. Երբ պապայիս դեմքն անխնամ է, կզակին կոկոս է աճած, և նա ծաղկակաղամբի հոտ է արտաշնչում. Իմ պապան ունի ամուր մկաններ, բայց փորը փափուկ է բարձի պես. Նա փչում հովացնում է իմ ծնկի ցավը ու հեռացնում է չար երազները, երբ ես քնած եմ. Երբ իմ բարձը հոգնած է լինում, այնքան հոգնած, որ էլ չի լսում, ջերմ ձեռքեր ունի իմ պապան, նրա մատներն ունեն խնձորապուրի համ, ես ուզում եմ, որ 1000 մատ ունենա. Երբեմն սառն են պապայիս ձեռքերը, նրանք ասես կայծակ են նկարում, որոտ արձակող պապան լավը չէ. Երբ նա լռում է, երկնքից ամպեր են կախվում, «Անխերք պապա», մտածում եմ ես. Շատ հեռու է բարի անտառը, այնտեղ կփնտրեմ ես մի նոր պապա, ով սափրած այտեր, ամուր մկաններ ու ջերմ ձեռքեր կունենա. Բայց անտառում պապաներ չկան, իսկ ծառերը երգում են երգեր, որոնք հնչում են որոտի նման. «Արամ, այ Արամ, որքան պետք է սպասեմ, որքան, դասերը տարա, վերջացրու, պապայիդ մի բարկացրու, Արամ, այ Արամ, որքան պետք է սպասեմ, որքան, ֆուտբոլի կոշիկներդ հավաքիր, կամ դրանք կնետեմ պատուհանից, Արամ, այ Արամ, որքան պետք է սպասեմ, որքան, հեռուստացույց նարականջատիր, ու քնելու դուշտապիր»։ Հանկարծ ծառերը լռում են, հեռվից խնձորապուրի հոտ է գալիս, տնակից լսվում է մի ձայն. «Մի վախեցիր, Արամ, պապայի որոտը կանցնի հիմա»։ Ջերմ ձեռքեր ունի իմ պապան, նրա մատներն ունեն խնձորապուրի համ, ես ուզում եմ, որ նա 1000 մատ ունենա։